Սևանի էնդեմիկ տեսակների կարմիր գրքում հայտնվել է տարիների անգործության հետևանքն է։ Սիգան վերացել է, կողակը վերացել է։ Մցված են կարմիր գրքի մեջ։ Թթվածնի պարունակությունը ջրում նվազեց, լիճը սկսեց հաճախ սառցակալել։ Բնապահպանության նախարարությունը շոուներ անում։ Լաչում են, կեսը սոտկում, կեսը ոչում։ Մենք կարող ենք շնաձուկել վերենք գցենք։ Ձկան փոշար չկա։ Ինչու այդ միլիոնավոր ծախսերն արդյունք չեն տալիս։ Կլինի մարդատար թե բեռնատար, երկաթուղային ենթակառուցվածքը բարդ է եւ ներդրումների կարիք այստեղ միշտ կա։ Իրականացվող ներդրումների եւ կառավարման միասնական մեկամակարգ ստանալու պարագայում մենք ունենանք արագացված բեռնափոխադրում։ Չկա գնացքի լծվելիություն, հասկացողություն չկա։ Գերպանի խփում է ժողովրդի գինը, այս դատար գնումա չեն նստում։ Ուղևորափոխադրումն ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում երկաթուղու ոչ շահավետ ճյուղն է։ Աշխատում են վնասով։ Ի վերջո փուչիկ թե ռազմավարական ծրագիր, ինչ կտա դպրոցների վարկանիշավորումը։ Վարկանիշավորումը գնահատում չի։ Որքան էլ դասենք գնահատական, չի դա գնահատական է։ Մենք շատ արագ ձևականացնում ենք ամեն ինչ։ Նույն կրիտերիաներով բոլոր դպրոցները չափելի չեն։ Հերթական փուչիկն ենք սարքում։ Բարեփոխումներից մեկով դպրոցները պետք է միմյանց հետ համեմատվեն ու մրցակցեն։ Ասում են տարիներ անց քաղցրամ ջուրը կարող է պատերազմների առիթ դառնալ։ Ինչպես գիտենք, Սևանալիճը համարվում է Հայաստանի քաղցրամ ջրի շտեմարանը, բայց մարդիկ շարունակում են փորձության ենթարկել այն։ Դեռ անցյալ դարում Սևանի մակարդակը կտրուկ ընկավ, դրան հաջորդեցին ջրի որակի վատ տարածումը և ձկների որոշ տեսակների կարմիր գրքում հայտնվելը։ Հիմա արդեն Սևանալիճի մասին շատ են խոսացողները, քիչ լրջորեն մտահոգվողները։ Սևանում արդեն ինչ որ հնարավոր էր արդեն կանգնած է անհետացման շեմին։ Շանը վերացել է, Սիգան վերացել է, կողակը վերացել է, Բեղլուն վերացել է։ Սևանի կողակ, Սևանի Բեղլու և Սևանի իշխան երեքն է մցված են տարբեր ստատուսներով, մցված են կարմիր գրքի մեջ։ Հայաստանի անկախացման սկզբում 90-ականներին Սևանալիճի ձկնապաշարը 28-ից 30 հազար տոննա էր, հիմա ընդամենը 80-ից 90 տոննա։ Սրան հանգեցրել են գերվորսը, ոչ ճիշտ վերաբերմունքն ու բազմաթիվ այլ պատճառներ։ Այսօր կանգնած ենք այն փաստի առաջ, որ մենք Սևանալիճում բացի ներմուծված ոչ ցանկալի տեսակի կարասի, մենք արդյունագործական պաշար Սևանալիճում այսօր չունենք։ Սևանի էնդեմիկ տեսակների կարմիր գրքում հայտնվելը տարիների անգործության հետևանքն է։ Որոնք են բաց թողումները, ինչու պատշաճ վերահսկողություն չկա։ Այս և այլ հարցերի պատասխանները ստանալու համար դիմեցինք բնապահպանության նախարարություն, սակայն լրատվության բաժնից տեղեկացրեցին, որ միայն մեկ պաշտոնյա կա, որը տեղյակ է խնդրին, նա էլ գործուղման մեջ է։ Փորձեցինք կապ հաստատել նաև Սևանալիճի հիմնախնդիրների հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Մովսիսյանի հետ։ Օգնականն ասաց՝ վատ առողջ է։ Դե ինչ անցնենք առաջ ու հասկանալու համար, որտեղից սկսվեցին Սևանի հիմնախնդիրները, վերադառնանք անցյալ։ 60-ական թվականներից այդ խնդիրը սկսեց առաջանալ։ Սևանի խնդիրները առաջացել է անցած տարի 50-ական թվականներից, հա 60-ական թվականներից, երբ որոշվեց ջրի մակարդակը իջեցնել։ Զարհուրելի նախագիծ կար մեծ Սևանը լրիվ չորացնել, այդ հողերը օգտագործել որպես գյուղատնտեսական հողեր, Եղիազարևն ու Մանասերյանն էին դրա հեղինակները։ Միջև 59-60 թվականները ծովս տեն այլ է, 2-3 հատ նովա այլ է, ժողովրդին ես ապիս տորած են, ապե օրևտուր ունելու համար։ Ժամանակին այս տարածքում ոչ գյուղեր կային, ոչ քաղաքներ, ոչ էլ գյուղատնտեսական հողեր, այս ամբողջ տարածքը Սևանալիճի հատակն էր, իսկ Երևանից Մարտունի կամ Գավառ հասնելու համար հենց այս ավտոճանապարհով էին երթևեկում։ Թե այդ ինչպիսի գիտական հետազոտություն էին արել, որ ցանկանում էին ցամաքեցնել Սևանը, դժվար է ասել։ Արդյունքում հին ճանապարհները մնացին սարերի վրա, իսկ փոքր Սևանի կղզին աստիճանապարհ վերածվեց թերակղզու։ Տերմինն էին հնարել ջրից ազատվելը, որ նա ջուրը բարի կա, ջրից ազատվել, ոնց թշնամուց ազատված։ Երբ որ արդեն մոտապես 16 մետրով վիճավ ջրի մակարդակը, բնականաբար խնդիրները արդեն ակնառու դարձան։ Կենթանական աշխարհն անմիջապես իր մաշկի վրա էր զգում փոփոխությունները։ Թթվածնի պարունակությունը ջրում նվազեց, լիճը սկսեց հաճախ սառցակալել, ծերանալ ու ճահճանալ ֆիզիկաքիմիական ու կենսաբանական փոփոխությունների պատճառով։ Ճահճացում առաջացավ Սևանի ամբողջ
տարածքում, քանի որ ջուրը պակասեց մոտ 20 միլիարդ խորանարդ մետրով, մակարդակը իջավ 18.5 մետրով, դա 6 հարկանի շենքից ավելի բարձր է, մակերեսը կրճատվեց Սևանի, գետերը երկարացան։ Մարդկության կողմից ոչ ճիշտ միջամտություն է կատարվում, դրա վերականգնելը շատ բարդ է եւ հաջող նաեւ անհնար է իրականում։ Առելի կորուստը վերականգնելն իսկապես անհնար էր, բայց գտնվեցին մարդիկ, որոնք հասկացան, Սևանը ճահճացումից փրկելու համար օր առաջ է պետք քայլեր ձեռնարկել։ Որոշվեց կառուցել Արփա Սևան 48 կիլոմետրանոց թունելը, որը պետք է բերեր 250 միլիոն լրացի ջուր։ 1981 թվականից կառուցված Արփա Սևան ջրատարը Սևան էր տեղափոխում 250 միլիոն խորանարդ մետր ջուր։ Համարելով, որ Սևանի պահպանությունը եւ լիճը բարվոք վիճակում գալիք սերունդներին փոխանցել է համազգային խնդիր է, 2001 թվականին ընդունվեց Սևանալեճի մասին Հայաստանի Հանրապետության օրենքը։ Արդեն 2004-ին շահագործման անցնվեց նաեւ Որոտան Արփա ջրատարը, որը 165 միլիոն խորանարդ մետրով ավելացրեց Սևան տեղափոխվող ջրի քանակը։ Նախատեսված էր լճի մակարդակը բարձրացնել մինչև 6 մետրով։ Պլանավորված էր, որ պետք է բարձրացվել տարեկան 20 սանտիմետր, հա, բայց հիմի ըստ իրենց տեղեկատվության այդ ավելի արագ է բարձրացել ջրի մակարդակը։ Եթե մենք բարձրացնում ենք ջրի մակարդակը, մենք ունենում ենք ջրի որակի լավացում, իսկ ջրի որակի լավացումը բերում է նաև արժեքավոր ձկնատեսակների պայմանների բարելավման։ Լիճը սկսեց բարձրանալ, ջրի որակը լավանալ, բայց պարզվեց, որ այստեղ էլ պաշտոնյաներն են հաշվարկներում սխալվել։ Արդյունքում ունեցանք ջրի մեջ մնացած ծառեր ու շինություններ։ 2010 թվականի աշնանը այդ ծառերն արմատախիլ անելու համար կառավարությունը գնեց 60,000 եվրո արժողության բազմաֆունկցիոնալ էքսկավատոր և վստահեցրեց, այդ հարցը կարելի է փակված համարել, այնինչ տարիներ անց այսօր դրանք շարունակում են ջրում փտել։ Ծառերի մնալը իհարկե ազդեցություններին ճարմով, իրանք մնում են ջրի տակ, հա, այդ կտրած արմատային համակարգը եւ այլն, իրանք սկսում են փտել այդ պտման պրոցեսի արդյունքում ջրի որակը սկսում է փոխվել։ Օրգանական նյութը դա անցանկալի մասն է ջրի, որ բերում է հետագա ճահճացմանը։ Բնապահպանության նախարարությունում բազմիցս նշել են, որ ճահճացման վտանգ չեն տեսնում, բայց սա միակ հարցը չէ, որտեղ բնապահպանների ու բնապահպանության նախարարության տեսակետները խաչվում են։ Ինչքան հիշում եմ, 10 տարուց ավել բնապահպանության նախարարությունը շոուներ անում, ուրեմն այդ մանրաձուկը տանում, ցուցադրիչ որ լցնում են։ Մենք վստահ չենք, որ այդ 6 տարվա մեջ ամբողջովին հենց Սևանի իշխանն է, որպես տեսակ բաց թողել։ Բանից պարզվեց, որ տարբեր ձկներ են, ինչ-որ գիբրիդներ են լցնում, ոչ թե Սևանի իշխանն է։ Բացի դրանից այլ տեսակի, մոտ տեսակի ֆորելներ կան, իշխան չեմ ասում, որտեղ ֆորել, իշխանը մեր Սևանին է վերաբերվում, ֆորելներ կան այլ լճերից, օրինակ Վրաստանի կամ Դանիական ֆորել, որոնք հնարավոր է, որ նույնպես դրա համանտակ բաց են թողնվել։ Լճում են, կեսը սոտկում, կեսը ոճում, դա Սևանի հետ, ասենք հիմա, լճուկ ծուկը իրան ջրի հետ չի համապատասխանում, հետո եթե կեսը, հետո 90% սոտկում է։ Չի կարելի փոքր Սևանում լցնել, հետո այդպես չեն լցնում, լցնում են դանդաղ, հետ ջուրը, հետ ծուկը պտի ուրեմն ընտելանա ջրի ջերմաստիճանին, մի քանի րոպե, տասնյակ րոպեներ, 20 րոպե մնալ, ոչ թե շուռ տան մի անգամ։ Այս տեսանյութից երևում է, որ ձկնիկները դեռ ջուրը չընկած կարող են սատկել աշխատակցի անհամբերության ու անփութության պատճառով։ Բնապահպաններն այս գործընթացում բազմաթիվ ռիսկեր են տեսնում։ Ձկնորսները պատմում էին, մենք որ գնացել էինք լսումների Սևան, որ 4 հատ իշխան դնում են իրար կողք, տեսնում են, որ տարբեր են, 4 իշխան դեռ տարբեր։ Բազմիցս արդեն այդ հարցը բարձրացրել ենք եւ բնապահպանության նախարարության առջեւ եւ Սևանի հանձնաժողովի արչև, որ պետք է անպայման մինչ բաց թողելը այդ տնտեսություններից, որտեղից վերցվում են այդ ձկնիկները բաց թողելու համար, պետք է գենետիկական մոլեկուլյար անալիզ անցնեն, այսինքն պետք է համոզված լինենք, որ դանք բաց ենք թողում իշխան ձկնատեսակը և ոչ թե հիբրիդներ կամ այլ տեսակի ձկներ։ Թե ինչ ստուգումներ են իրականացնում բնապահպանության նախարարությունում կամ ընդհանրապես իրականացնում են, թե ոչ, գուշակել չեն կարող,
Չէ՞ որ նախարարության միակ պաշտոնյան, որ տեղյակ է Սևանի հիմնախնդիրներին, գործուղման մեջ է։ 2013-ի վերջին 3 գրամ եւ ավելի կշռով 200,000 ամառային բախտակ եւ 166,000 գեղարկունի տեսակի մանրաձուկ է բաց թողնվել լիճ։ Ծրագիրն արժեցել է 60 միլիոն դրամ։ Իսկ ինչու այդ միլիոնավոր ծախսերն արդյունք չեն տալիս, մասնագետներն առանձնացում են մի քանի պատճառ։ Այն առաջի բաց թողածները արդեն հասունացած պետք է գնան բազմացման, բայց առաջին է, որ սակողության պատճառով գետաբերաներում որսվում են, այն նրանք էլ, որոնք որ հնարություն ունեն բարձրանալու, փաստորեն բարձրանալու զվադրելու տեղ չկա։ Զվադրելու խնդիրներին կանդրադառնան քիչ ավելի ուշ, նախ որսագողության մասին։ Դժվար է տարբերել, որտեղ որսագող, որտեղ լիցենզավորված ձգնորս է։ Իս մեր կողմը չկա դրա, դրա կողմը չկա լիցենզիա։ Վաղարշա Գևորգյանը նորատուսի ձգնորս է։ Այստեղ գրեթե բոլորը ձգնորսությամբ են պահում իրենց ընտանիքները, բայց լիցենզիայի մասին չեն էլ մտածում։ Եթե լիցենզիա տան, պետք է պետականորեն աշխատցնեն, մեզի պաշտպանեն, ասենք լոտոն, ցետկատոն, մենք էլ նոլոգ վերցնեն, ասենք մենք էլ կանան նոլոգը մուծենք։ Բայց ո՞րն է դի օրոգը։ Բարդուղ Գաբրիելյանը վստահեցնում է, որ կան նաև լիցենզավորված ձգնորսներ, բայց այդ դեպքում եւս խնդիրների պակաս չկա։ Լիցենզավորված ձգնորսները ոչ թե որսում են այն քանակը, որը որ թույլատրվում է իրանց պայմանագրով, հա, այլ որսում են այնքան, ինչքան կարողանում են որսալ։ Չկա ոչ մեզ գողություն, մենք կարող ենք շնաձուկել վերենք գցենք, եւ ոչ մեկ չի կարող մեր ձեռքից բռնել, ասես ինչ է կարում շնաձուկել գցում։ Ինձ թվում է, որ այսօրին հասել ենք երևի թե ամենայդեպս պատշաճ չէ, այս գողություն չկա։ Ձուկը չի հասցնում դառնա մայրական կազմ։ Մինչև ոչ ոք թե դալեմ անգամ սետ դե երանը մեջ գնի։ Գերի դեսել եք շուկաներում փոքր սիգեր են հիմա վաճառում, որը որ դեռ չի անցել, ոչ մի անգամ զվադրության չի գնացել։ Գաղտնի նկարանման ժամանակ վաճառողները պնդում են, զուկը հենց նոր են Սևանից անել։ Տեսախցիկի առաջ պատկերը կտրուկ փոխվում է։ Տալստա լոպին է Արարատի ցուգն է ցավը տալ։ Ինչքան չկա։ Ստեփան որ ծուգենաց, բայց ցգներից աշխատ։ Բնապապան Գագիկ Սուխուդյանը վստահ է, պետք է հստակեցնել, ինչ բռնել, երբ, որտեղից, ինչ գործիքներով ու ամենակարևորը հսկել, չէ՞ որ կան նաև գաղտնի ռիսկեր։ Ի տարբերություն իշխանի ու սիգի, խեցգետիների որսն արգելված չէ, իսկ ձկնորսը չի կարող խեցգետնին հրամայել միայնակ գալ դեպի ցանցը։ Վակառուկ Սևանը վրաս ցելի կարողալու։ Լերի վրագի կորցա։ Եթե ասենք ռագետ ու զաղի մեջ մի հատ երկու հատ ասենք ռագելնի Եթե ցուկելնի, ասենք կողը այդի խանած քսես ջուրը, պետք է ստիպաս տոնես տունը։ Ձերքան պաշար, կա պաշար։ Շո դեր նոջ ջուրը կատենան, եթե մե տոս սոկի կտենա պաշար։ Հա դու դելնի թե չի, ձերքան պաշար չկա։ Նի սոկա դուրս գա, ասում եմ նա կարասալ։ Կորաս էս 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 ձեր։ Իշխանելա պոդայում, սիգայելա պոդայում, կորասնա իմնական։ Ինչով ազ բաում ստեի ժողովրդի։ Մինեք էտա ցուկը, եթե չներ ոչ մի բան։ Հրակի յարգե ցուկ էլ չկա։ Սետքից անեմ ենք, տոնեմ ենք, բասեք անձնիմ ենք։ Եկ ալեմ են ասենք, դե, իմ ալոսեմ, սիզոնքով ալոսենք շոտա ալնում գինչուրի, սիզոնելքով ասենք կինես կինա ալնում, որ մե իրեքո չորսր բրնում ես, ոպրում ես, էլ ընտանիքը պոխում ես։ Խեցգետիններն ընտանիքը պահելու միջոց են դարձել միայն այն պատճառով, որ ձկան պաշարներն են նվազել, սակայն Բարդուղ Գաբրիելյանը հավաստիացնում է, խեցգետինները կապ չունեն նվազման հետ։ Կեն ասուկոցները, որ ասում են նա սնվում է եւ սիգի այդ անհետացման պատճառը կամ կճատման այդ պատճառը, նա դեռ քան որ նա սիգի կրայոտում, ոչ, մենք բազմիցս ասել ենք, որ եւ աբացուցել ենք, որ տենց չի։ Վնաս չտվեց Սևան, քանի որ նա սանիտար, նա մաքրում է, ուրեմն հատակը մաքրում է սատկած ձկներից։ Սատկած ձկներով ու օրգանական նյութերով սնվող խեցգետինը օգնում է Սևանին, բայց փոխարենը աղբի տեսքով հայտնվում գետերում։
Սևանալի շթափող գետերից մեկն է Գավառագետը։ Ինչպես եւ այլ գետեր, այս մեկը եւս համայնքներով անցնելիս իր այդ Սևանալիճ է տանում այդ համայնքների ամբողջ աղբն ու կոյուղին։ Գետերը մեր ահավոր վիճակում են գտնվում։ Իսկանի 3 տեսակը ձվադր մեր գետերում, մեկը Բոճակը լճի մեջ։ Մասնագետները համոզված են, որքան էլ մանրաձուկ լսեն Սևան, քանի դեռ չի լուծվել լիճ թափող գետերի մաքրության հարցը, իշխանի բացմացման մասին մտածելն իսկ ավելորդ է։ Եկեք մենք հարցնանք այդ գյուղացիներին կամ այդ համայնքների ղեկավարներին, իսկ ինչ են իրենք արել, որպեսզի այդ գյուղացիները աղբը չլցնեն գետերը։ Ոչ մի գյուղ աղբատար բան չունի, աղբը աղբատար ունենք։ Ունենք։ Մենակ այդ կողմից գողապետը չնորացալ է։ Գողապետարան մաշիններ կա, թաղերը բռում ավակում է։ Նորատուսն այն քիչ համայնքներից է, որտեղ աղբաունություն կատարվում է, սակայն մեր տեսախցիկը հենց այնտեղ էր արձանագրել այդ վիճակը։ Հարկավոր է եւ շահագրգռել եւ նրանց Սևանի ավազանում կառուցել աղբա վերամշակող գործարան։ Պետական քաղաքականություն պետք է լինի, պետք է մանկապարտեզից դպրոցից մարդկանց սովորացնել, որ բնությունը, շրջակա միջավայրը դա ամբողջ մոլորակի մի մասն է եւ չի կարելի քեզ դրանից գերադաս համարել եւ անել այնինչ ցանկանում ես բնության հետ։ Որպեսզի տարիներ հետո ձուկը միայն նման ջրավազաններ չանենք, իսկ Սևանալիճը պիտանի լինի նաեւ որպես հանգստավայր, քայլեր ձեռնարկել է պետք օր առաջ։ Պետք չէ մոռանալ, որ քաղցրամ ջուրը մեր ռազմավարական հաղթաթուղթն է։ Ռազմավարական առումով պակաս կարևոր չէ երկաթուղին, սա այն համակարգն է, որը հատկապես առանցքային է դեպիցով ելք չունեցող երկրների, մասնավորապես Հայաստանի համար։ Հայկական երկաթուղու պատմության սկիզբն ազդարարվեց 1898 թվականի փետրվարին Թբիլիսիից Ալեքսանդրապոլ հասավ առաջին գնացքը։ Խորթային տարիները նոր ենթակառուցվածք ու նոր ուղություններ բերեցին, միայն թե ամենևին խոստումնալից չեղան վերջին տասնամյակները։ Երկաթուղային համակարգը այդքան էլ լավ վիճակում չէր, որի պատճառով որ կառավարությունը ստիպված եղավ կոնցեսիոն կառավարման հանձնել Հայաստանի Հանրապետության երկաթուղու համակարգը։ Սա տեղի ունեցավ ուղիղ 6 տարի առաջ 2008 թվականի փետրվարի 13-ին ռուսական երկաթուղիներ ընկերության եւ Հայաստանի Հանրապետության միջև կնքված կոնցեսիոն պայմանագրով հայկական երկաթուղին հանձնվեց Հարավկովկասյան երկաթուղի ընկերության կառավարմանը։ Կոնցեսիոն պայմանագրի իմաստը հենց կայանում էր նրանում, որ կատարվեին ներդրումային ծրագրեր, որի շրջանակներում արդիականացվեր օգտագործվող երկաթուղու համակարգը։ Ներդրումներ այս տարիների ընթացքում իհարկե եղան, թեև երկաթուղային համակարգը մեղմասած հիմա էլ հեռու է 21-րդ դարին համապատասխան համարվելուց։ Երկաթուղու համակարգը կոնցեսիոն կառավարման հանձնելու պահին եղել է 75 կայարաններ, ներկայումս գործող կայարաններ են 57-ը, 150 կառամատուցից 30%-ը երևի չի գործում։ 50 կառամատուց աշխատում է մոտավորապես։ Ունենք կառամատուցներ, որ սովետականության ժամանակ կառուցվել էին մինչև այրում կայարան, որոնք չեն օգտագործվում, կան կառամատուցներ, որոնք համայնքների բալանսում են գտնվում, ոչ երկաթուղու։ Ունենք կառամատուցներ դեպի Սևան, 6 կառամատուց, որոնք օգտագործվում միայն ամառային սեզոնին։ Չօգտագործվող կայարաններ, կառամատուցներ ու ուղեմասեր։ Վերջին տարիներին կրճատվել են նաև չվերթների ուղությունները։ Ժամանակին գործող կայարանների շատերն այսօր երկաթյա կմախներ են հիշեցնում, գնացքի սուլոց այդ տեղերում երկար ժամանակ չի լսվել։ Օրինակ ունեցել ենք ժամանակին գնացք, որը որ Երևանից կարողացել է գնահատել մինչև Մեղրի, Ղապան կայարանները, ներկայումս այդ հնարավորությունը չկա, բնականաբար այդ կարգի կայարանները չեն օգտագործվում։ Ժամանակին եղել է այնում Վանաձոր էլեկտրոգնացք, դա եղել այն ժամանակ, երբ որ Հայաստանում ավտոտրանսպորտը ամերը չի աշխատում։ Մենք անցած տարի փորձեցինք Գյումրի Վանաձոր էլեկտրոգնացք նշանակեցինք, չաշխատեց էլի։ Երկու վագոնից բաղկացած գնացքը պետք է ուղևորվի Երևանի Ծրազդան, օրինակի համար եմ ասում, եւ ուղղակի չկա գնացքի լցվելիություն, հասկացողություն չկա։ Ուղևոր չկա։ Միջին հաշվով ամեն վագոնում 3 ուղևոր։ Ամեն վագոնում կա մինչեւ 100 տեղ նստատեղ։ 3 ուղևոր, այսինքն գնացքը 12-15 ուղևորով է շարժվում։ 1, 2, 3, 4 Մայրաքաղաքից Արարատի մարզ մեկնող գնացքի վագոններից մեկն է։ Այն ունի 80-ից ավելի տեղ, սակայն ինչպես տեսնում ենք, դա տարկ է։ Քիչ են օգտվում։
Երկաթուղային համակարգում 30 տարուց ավելի աշխատող մեքենավարը նկատել են նախորդ տասնամյակների համեմատ գնացք բարձրացող իշնողների թիվը կտրուկ նվազել է, թեև գնացքի առավելություններն ակնհայտ են։ Մարշրուտներից գնացքը հարմար է։ Ժամի մեջ են տեղավորվում։ Ժամանակի առումով մի քիչ կոնկուրենտ չենք։ Երկաթուղային փոխադրումների ծավալը նվազել է։ Այսինքն մենք այսօր գործ ունենք նաև նախ մրցակցություն, շատ լուրջ մրցակցություն կա ավտոմոբիլային տրանսպորտի հետ, որը որ միշտ կարողանում է ավելի ճկուն գտնվել։ Միայն երբեմն կախված եղանակային պայմաններից գնացքի պահանջարկը մեծանում է, այն դեպքում, երբ ավտոմոբիլային տրանսպորտը կաթվածը հար է լինում։ Երբ որ ֆորս մաժորային վիճակներ են լինում, ասենք ավտոճանապարհները մի քիչ փակվում են, ես դրում այդ ժամանակ շատ։ Մարդիկ ավտոբուսով են գնում, որտեղ 200 դրամ արժի, իսկ ես 300 արժի։ Երևան-Արարատ էլեկտրագնացքի ուղևորի դրգոհությունը վերաբերում է նույն ուղղության տոմսերի սակագնին։ Անկախ կայարանից բոլոր ուղևորները նույն գումարն են վճարում՝ 300 դրամ եւ Արտաշատ եւ Արարատ հասնելու համար։ Գերպանի խփում է ժողովրդի գինը, դա դատար գնումա չեն նստում։ Կա խիստ մրցակցություն ավտոմոբիլային տրանսպորտի հետ եւ հաշվի առնելով, որ միջին փոխադրումը մոտ 300 դրամի անձի վրա մինչ պետական ներպետական փոխադրումը, քաղաքացին երբեմնի ընտրություն կատարելուց գերադասում է 200 դրամով քաղաքից քաղաք տեղափոխվի եւ չօգտվի գնացքից։ Երկաթուղի ճարագործողները շուկան ուսումնասիրել են, համոզվել տրանսպորտային այս միջոցը միանշանակ մատչելի է։ Դրազդանը վերցնենք, մարշրուտքան 500 դրամա, էլեկտրոգնացքը 300 դրամ։ Բոլոր ուղղություններով միշտ արմավիրը նույնը, նույնը Արարատը, նույնը Գյումրին 1000 դրամ էլեկտրոգնացքն է, 1500 գազելները։ Ի դեպ Հարավկովկասյան երկաթուղիներ ընկերության ներկայացուցիչները, անդրադառնալով տոմսերի սակագների շահարկվող թեմային, տեղեկացնում են՝ գները տարերային ու կամայական տատանումների չեն ենթարկվում։ Ցանկացած փոփոխություն հիմնավոր է կախված շվեյցարական արժույթի փոփոխությունից։ Բոլոր միջազգային գնացքները, բեռնափոխադրումները հաշվարկվում են շվեյցարական ֆրանկով, հետո նոր վերացվում են դրամի։ Կոնցեսիոները տեղեկացնում է՝ ուղևորափոխադրումն ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում երկաթուղու ոչ շահավետ ճյուղն է։ Աշխատում են վնասով, պարզվում է պայմանագիր կնքելիս հարցին անդրադարձել են։ Հայաստանի Հանրապետությունը պարտավորվել է հատուցել երկաթուղու ուղևորափոխադրման մասով գրած վնասը։ Քանի որ ուղևորափոխադրումին կիրառումով ինքը ոչ եկամտաբեր է, համարժեք քանակությամբ ինքը որպեսի Հարավկովկասյան երկաթգիծը բարձրացնի ուղևորափոխադրման վարձերը, պետությունը որոշակի այդ փոխադրավարձերի հետ կապված տալիս է որոշակի կարգավորման գումարներ։ Կառավարությունը սուբսիդավորում է ինչ-որ մի մաս, հիմա 25% էս տարի պետք է սուբսիդավորի։ Փոխարենը բավականին եկամտաբեր են բեռնափոխադրումները, դրանց գերակշիռ մասը երկաթուղին է ապահովում, թեև այստեղ ևս ավտոմոբիլների հետ մրցակցություն է առաջացել։ Երկաթուղին ապարը համարվում է ամենահարմարավետ բիզնեսի տեսանկյունից տրանսպորտի միջոցները, հատկապես բեռներ տեղափոխելու շրջանակներում։ Հայաստանի Հանրապետություն ներկրվող ռազմավարական նշանակություն ունեցող բեռների հիմնական մասը, եթե չասեմ ամբողջ մասը, փոխադրվում է հենց երկաթուղով։ Դա է ծորենը, դա է նավթամթերքները եւ մի շարք այլ, այլ չեմ ասում, հանքարդյունաբերության հետ կապված բեռները։ Տարեստարի ծավալները բեռնափոխադրումների ավտոտրանսպորտային միջոցով իրականացվող այդ ծավալները ավելանում են երկաթգծով, բայց երկաթգծը որպես կանոն շատ ավելի ինքեժան բեռնափոխադրում իրականացնողն է, այսինքն ծովային փոխադրումներից հետո, եթե չեմ սխալվում, իր էժանությամբ պետք է լինի երկաթգիծը, բայց նմանատիպ պատկեր ցավոք ծերտի Հայաստանում չկա։ Այստեղից հարց ինչու՞։ Ազգային ժողովի падգամավորի հարցը ռետորական չէ, այն շատ շուտով կստանա նաև գործնական պատասխան։ Օրենսդիր մարմնում քննարկվել ու ձևավորվել է աշխատանքային խումբ, որը կփորձի ստանալ այս ու մի շարք վիճահարույց այլ հարցերի պատասխանները։ Իրականացված ներդրումների չափը, սակագների բարձրությունը, ինչի օրինակ ուղևորափոխ բեռնափոխադրումների ծավալի անկումը, աշխատողների կապված սոցիալական վիճակը, աշխատավարձների հետ կապված տարբերության չափերը, դրանք սա բոլորը խնդիրներ են, քանի որ դրանք պետական կազմակերպություն է, դա պարզապես ժամանակավորապես տրամադրված է կառավարման, ուստի պետությունը իր կառավարման մեխանիզմներ ունի։ Այդ նույն հարցադրումներն ունենք թե Հարավկովկասյան երկաթգծին,
թե ունեն կամենտապես մեր տրանսպորտի նախարարության։ Կոնցեսիաների ներդրումների մասին Հարավկովկասյան երկաթուղիների ընկերությունը վստահեցնում է, ենթակառուցվածքների բարելավման համար անհրաժեշտ ներդրումներ արել են ու շարունակում են անել։ Կոնցեսիաների վերահսկողը Հայաստանի Հանրապետության տրանսպորտի և կապի նախարարությունն է։ Կայարանի շենքերի այդ կառամայթյուսների վերանորոգման համար մոտ 1 միլիարդ 370 միլիոն դրամ է ծախսվել։ Մեր հիմնական կայարանատները Երևան, Գյումրի, Վանաձոր կապիտալ վերանորոգված են, հիմա ջերուսման համակարգն ենք ավարտում։ Այս աշխատանքներից բացի Վորոնեժում վագոններ են թարմացվել։ Այս պահին 1839 բեռնատար, 49 էլեկտրակաշ, 135 ուղևորատար ու 30 ջերմակաշ վագոն կա։ Դրանցից միայն 27-ն են նորոգված։ Ի դեպ, եթե նախկինում դա արվում էր Ռուսաստանում, այսօր դրանք շատ ավելի մատչելի գնով Հայաստանում են նորոգվում։ Բավականին լուրջ ներդրումներ իրականացվեց շարժակազմի մեջ։ Կոնդիցիոներների հետ կապված խնդիր կար օդափոխության հետ, օդափոխիչները նորմալ աշխատում են, սպասարկումը գնացքներում մի գլուխ ավելի բարձր է այսօր, մասնավորապես տրամադրվող միանգամյա օգտագործման անկողինը, հիգենայի պարագաները, հյուրասիրությունները, բուֆետային ծառայությունը, որը որ իրականացվում է։ Սա իհարկե միջազգային միակ երկաթուղային ուղությանը Հայաստանից Վրաստան մեկնող էլեկտրագնացքին է վերաբերում։ Վագոնները հիմա կանգնած են, օգտագործվում են միայն ամռանը, երբ պահանջարկն է մեծանում։ Տեղական ուղություններով գնացքները նույն առավելությունները չունեն։ Էս իրան դուս գրած վագոններն ա։ Դուս են գրել մի հատ ներ կենարը բերել քանիսներս դեր։ Հələ մի հատ գնա, ասենք Մոսկվա, Պրագա պոեզն այդ էս ինչ պոեզա։ Ինչ 2021 թվականը կարող ենք առանց կապիտալ վերանորոգման շահագործել։ Էլեկտրոգնացները ժամկետ դանցեն։ Մենք պետք է կապիտալ վերանորոգում ասնի, որը նորից շատ մեծ ծախսերի հետ է կապված։ Ծախսերից ընկերությունն իհարկե չի խուսափի ներդրումներ կարվեն նաև այս տարի 5 միլիարդ 180 միլիոն դրամ։ Հենց այսքան է նախատեսված հատկացնել ենթակառուցվածքների արդիականացմանը 2014 թվականին։ Կփոխվեն փայցակ կոչխերը, կատարվեն վերանորոգման աշխատանքները, վերգծի վերին շերտի արդիականացման աշխատանքներ կկատարվեն։ Հիմնականում դա Երևան Գյումրի մասում Աղին, Անի, Քարակերտ, Դալարիկ դուրն ասելու կապիտալ վերանորոգում եւ Երևան, Սևան, այսինքն մասը Սևան Զոդ այդ տեղամասը Երևանի վագոնո լոկոմոտիվային դեպոն է։ Այստեղ հանգրվանում ու այստեղից դեպի երթուղի են դուրս գալիս բոլոր գնացքները։ Դեպոյի այս հատվածում գնացքներն այսպես ասած մեխանիկական ախտորոշում են ստանում, տեխնիկական զննում են ասնում, հայտնաբերվում են ասարքությունները։ Շահագործումից հետո էկիպիրովկա արվում է, ռեմոնտ արվում է, լրիվ ստոկվում է, զակլուչ են տալիս, դուրս է գալիս շահագործման։ Այստեղ արդեն հայտնվում են ասարքություններ ունեցող գնացքները, սարքավորումների նորոգում, նոր մասերի տեղադրում, սա ամենապատասխանատու օղակն է։ Այս մասը շահագործման ընթացքում մաշվում է և մենք ստեղ տաշում ենք անվազույքը և վերականգնում ենք իր հաստությունը, որպեսզի իր, ասենք, հաստությունը տրված նորմերին համապատասխանի և անվտանգ շահագործում լինի։ Գալիս աստեղ ռեմոնտի և ասմոտրի օրական 3-4 լակամատիվ, ամսական 80-100 և 120 կախնված աշխատանքի աբյոմից, վերանորոգման կարիք հաճախ առաջանում է, քանի որ մեր լակամատիվները ելնելով են պայմաններից, որ աշխատում են Գորնի ուչաստկեքում, անագրուսկ են շատ մեծը, մեծ ծանր աշխատանքներ են կատարում, դրա համար ասենք անապաղ պետք է, որ շուտապույթ ռեմոնտարվի։ Մրցակցային դաշտի ապահովում, որակի բարելավում, համակարգի առողջացմանը մեծապես կօգնի նոր երկաթուղային օպերատորի մուտքը, պակաս կարևոր չլինի աբխազական երկաթուղու վերագործարկումը։ Շատ լուրջ գործոնդակը հանդիսանա մեր բերստացողների, բերփոխադրողների համար, քանի որ ուղղակի հաղորդակցությունը
ոչ ծովային ճանապարով, այսինքն միայն երկաթուղով Ռուսաստանի հետ, առնվազն վերստացողների, բերողարկողների համար մոտ 800 000 դրամի տարբերություն կտա մեկ վագոնի մեջ։ Վերագործակցման առումը մենք ունենք, այսինքն համենայն դեպս ուղղափոխադրումների էական աճ։ Հայաստանը կստանա նաև հնարավորություններ դեպի ռուսական շուկա, դեպի եվրոպական շուկա։ Որքանով է հավանական այս սցենարի զարգացումը, ոչ քաղաքական գործիչները, ոչ էլ երկաթուղայինները հստակ չգիտեն։ Հարցի լուծումը ոչ թե Հայաստանի, այլ հարևանների ձեռքերում է։ Որացի երկաթուղայինները շատ ուզում, որ Աբխազիան բացվի, դա բայց քաղաքական խնդիր է։ Ոչ մի նախադրյալ չկա ասելու նրա համար, թե այս հարցը գտնվում է փակուղու մեջ։ Սա վաղ թե ուշ լուծվելիք հարց է, որովհետև փակ սահմաններ, փակ ճանապարհներ, դա նորմալ բան չի։ Ինչ վերաբերում է Հայաստան Իրան երկաթուղու կամ հարավային երկաթգծի ստեղծմանը, կարծիքներն այս հարցում բաժանվում են։ Եթե լինեն ներդրումներ այս ուղղությամբ եւ զարգացում, ապա մենք նույնպես կստանանք հնարավորություն արդեն բեռները ոչ միայն ավտոմեքենաներով տեղափոխել, այնպես ասենք, միջին արևելքի կամ չինական շուկաներին, այլ նաեւ երկաթուղային այդ ցանցով միանալ։ Հայաստան Իրան երկաթուղագծի բացումը ինչքանով է հնարավոր։ Շատ հավանական։ Իմ համար դա ուտոպիա է։ Այդ ծախսերը կատարել, չգիտեմ, կան ներդրումներ, ովքեր նարում, միլիարդների ծախսեր են։ Ցավոք սրտի այս օրադրությամբ դա պահանջում է մեր ներդրումներ և ծրագրեր, որոնք ինչ-որ չափով խոսում են դրանց մասին, բայց այդպես էլ իրականությունը չենք տեսնում։ Իսկ ինչ կտա մաքսային միությունը, սպասելիքները շատ են, հատկապես կակտիվանա երկաթուղային կապը նախկին ԱՊՀ երկրների հետ։ Բնականաբար մենք չենք ակնկալում, որ նոր երկաթուղային գծեր են կառուցվելու, բայց մենք ակնկալում ենք, որ այսօրվա գործող ուղարկման կայարանները և ստացման կայարանները, հատկապես մեզ համար տվյալ դեպքում դուր բերները դուրս ուղարկելու ժամանակ կավելանան ստացման կայարանների քանակը։ Իրականացվող ներդրումների եւ կառավարման միասնական մեկհամակարգ կստանալու պարագայում մենք ունենանք արագացված բեռնափոխադրում։ Գլոբալ ու ավելի մեծ փոփոխություններից առաջ ենթակառուցվածքներն են օրոքել պետք, չէ՞ որ մինչև մենք մտածում ենք 70-ականների վագոններն արդիականացնելու ու նոր երկաթգիծ կառուցելու դժվարությունների մասին, աշխարհում ստացվում են թանկարժեք ավտոմեքենաներից ոչ պակաս շքեղ ու գերարակ գնացքներ։ Կլինի մարդատար թե բեռնատար, երկաթուղային ենթակառուցվածքը բարդ է և ներդրումների կարիք այստեղ միշտ կա։ Արդիական պահանջներին համապատասխանելու համար անհրաժեշտ են ոչ միայն մեծ աշխատանքներ, այլև սրտացավ վերաբերմունք։ Սրտացավ աշխատանքը հաջողության գրավական է ցանկացած ոլորտում։ Թե ինչ սրտով են իրականացվում կրթության ոլորտի բարեփոխումները, մեծ հաշվով պարզ կդառնա տարիներ անց։ Իսկ այդ բարեփոխումներից մեկով դպրոցները պետք է միմյանց հետ համեմատվեն ու մրցակցեն։ Հարվարդի, Քեմբրիջի, Ստենֆորդի, Օքսֆորդի, Մասաչուսեթսի համալսարաններ ու այսպես շարունակ։ Սրանք աշխարհում հայտնի բուհերից մի քանիսն են, որոնք իրենց վարկանիշներով հավերժական պայքարի մեջ են միմյանց հետ։ Նրանք մրցակցում են տարբեր ճակատներով ու չի բացառվում, որ հենց այդ մրցակցության շնորհիվ են կրթական այդ հաստատությունները որակապահովում։ Համեմատելու այս սկզբունքով առաջընթաց արձանագրելու հույսով աշխարհում այսօր մի շարք երկրներ կրթության ոլորտում ներդրել են վարկանիշավորման մոդելը։ Առավել տարածված է բուհերի և ոչ պետական ու ավագ դպրոցների վարկանիշավորումը։ Այդ համակարգով հիմնականում առաջնորդվում են Միացյալ Նահանգներում, Իռլանդիայում, Ավստրիայում, Միացյալ Թագավորությունում ու Սինգապուրում։ Այս երկրների կողքին մեր կառավարությունը որոշել է ավելացնել նաև Հայաստանի անունը։ Վարկանիշավորման գործընթացում մեր երկրում ներքաշել են անգամ հանրակրթության ոլորտը։ Մրցակցությունը զարգացման կարևորագույն պայման է։ Ես չեմ գտնում, որ պետք է չստեղծենք մրցակցություն, բայց դա պետք է լինի առողջ մրցակցություն, դա պետք է լինի օբյեկտիվ մրցակցություն, և դա իրականում պետք է նպաստի համակարգի զարգացմանը և ոչ թե խոչընդոտներ առաջացնի ավելորդ։ Սկսել են ինչ-որ պիլոտ ծրագիր անել։ Պիլոտ ծրագիրը այս պարագայում ուղղակի բերել է այն վիճակի, ինչ որ հիմա ունենք. դպրոցները ահաբեկված, դպրոցի տնօրենները նեղված, որտեղ տեսնում են, թե ինչպես են գնահատվել այդ պիլոտ ծրագրին մասնակցող դպրոցները։ Մեր նպատակն է ունենալ բոլորի համար հավաստի, բոլորի համար ընկալելի և ընդունելի վարկանիշավորման մեթոդաբանություն և ունենալ վարկանիշավորման համակարգ, որին կվստահեն բոլորը։ Հերթական փուչիկն ենք սարքում, փչում։ Ի վերջո փուչիկ թե ռազմավարական ծրագիր, ինչ կտա դպրոցների վարկանիշավորումը,
տեսակետները տարբեր են։ Հաստ է միայն, որ պիլոտային ծրագիրը դժգոհությունների ալիք է բարձրացրել։ Դպրոցների տնօրեններով հավաքվել են ու կրթության եւ գիտության նախարարությանը ներկայացրել վիճահարույց հարցերը։ Նախարարությունում էլ նիստ են գումարել լսել տնօրեններին ու հիմա շտկումներ են անում։ Պիլոտային ծրագրի արդյունքներն արդեն հրապարակել են։ Փորձը մասնակի չի իրականացվել։ Ընդգրկվել են հանրակրթության բոլոր 1428 դպրոցները։ Վարկանիշավորմանը սակավաթիվ լինելու պատճառով չեն մասնակցել ու չեն էլ մասնակցի տարական դպրոցները։ Մեր նպատակը վարկանիշավորման ոչ թե դպրոցներին առաջ մղել կամ պարսավելն է, այլ ունենալն է վստահելի համակարգ, որտեղ դպրոցները կտեսնեն իրենց թույլ տեղերը։ Դպրոցը ինքը իրեն պիտի համեմատի հստակ ընտրված ինչ-որ չափորոշիչների հետ, կարողանա գնահատել ինքը այդ սանդղակում որտեղում է եւ փորձի լավացնել, իր թույլ կողմերը ուժեղացնել, ուժեղ կողմերը զարգացնել, սա շատ լավ ծրագիր է։ Ես չգիտեմ սրա լուծում որն է, իրապես ես չգիտեմ, գիտեմ, որ աբսուրդ կա այստեղ։ Որ համեմատելիս աբսուրդը նվազագույնի հասցվի, ծրագրի հեղինակները խմբավորել են հանրակրթական հաստատությունները։ Առաջ քաշված խաղի կանոններով յուրաքանչյուր դպրոց կմրցակցի իրեն համարժեք դպրոցի հետ։ Գյուղական դպրոցներն օրինակ մի խմբում են քաղաքայինները մյուս, պետական, մասնավոր, քաղաքային, գյուղական, հիմնական, միջնակարգ և ավագ դպրոցներ ու վարժարաններ։ Հաշվի առնելով նաև այդ հաստատություններում սովորողների թիվը, կազմվել է նաև մեծ, միջին և փոքր դպրոցների ցանկ։ Հենց այս ցուցանիշների հիման վրա էլ հանրակրթական ուսումնական հաստատությունները բաժանվել են 7 խմբի։ Առաջարկեցինք, որպեսզի այս կետը վերանայվի եւ ոչ թե դպրոցները համեմատվեն մեկը մյուսի հետ, այլ ընտրվի հստակ ինչ-որ չափորոշչային փաթեթ, որտեղ լինեն այն էտալոնները, որի հետ ցանկացած դպրոց պիտի համեմատվի, որ ինքը տեսնի այդ նշաձողին հասնելու հեռու է թե մոտ է, ինչքան պիտի աշխատի ինչ ուղղությամբ։ Կարևոր նպատակը դրվել է ոչ թե խոչընդոտել դպրոցի աշխատանքը, ոչ թե ինչ որ դպրոցներին առաջ մղել, այլ ունենալ օբյեկտիվ տվյալներ, ցուցանիշներ, թե որ դպրոցում ինչպիսի խնդիրներ գոյություն ունեն։ Ծրագրի հեղինակները հավաստիացնում են, բարի նպատակներ ունեն, նոր համակարգն ըստ նրանց կտա հնարավորություն, որ դպրոցները համեմատեն իրենց ցուցանիշները, մրցակցեն, իմանան իրենց թույլ կողմերն ու ձգտեն ավելիին։ Սրանով նաև ձեզ ասեմ, որ շատ մեծ հնարություն կստեղծվի ռեսուրսները ճիշտ բաշխելու։ Հիմա փորձենք հասկանալ, ինչ են հաշվի առնելու դպրոցների վարկանիշը որոշելիս. ուսումնառության արդյունքներ, ուսուցիչների գործունեության տվյալներ, դպրոցի ակտիվություն և կառավարման արդյունավետություն։ Այս 4 ենթաբաժինները նույնն են բոլոր 7 խմբերի համար։ Չնայած դպրոցները մրցակցում են տարբեր չափորոշիչներով, բայց կան դրույթներ, որոնք ընդհանուր են։ Օրինակ, դպրոցների վարկանիշը կախված է, թե տվյալ ուսումնական տարում աշակերտներից քանիսը բուհ կընդունվեն, անգամ վճարովի և անվճար համակարգով։ Նրանց թվում կլինեն արդյոք միջազգային բուհեր ընդունվածներ, թե ոչ, քանի աշակերտ միասնական քննություններում անբավարար կստանա, օլիմպիադաներին մասնակցողներն ինչ տեղեր կզբաղեցնեն, երաժշտական, գեղարվեստի ու մշակութային միջոցառումների քանի սովորող կմասնակցի։ Վարկանիշավորման գործընթացում նկատի կառնվի նաև դպրոցից ազատված ու այլ դպրոցում աշխատանքի անցած ուսուցիչների թիվը։ Անկախ հանգամանքից կրթօջախը լքած և այլ դպրոց տեղափոխված ուսուցիչը կհարվածի այն հաստատության վարկանիշին, որից հեռանում է։ Այս ծրագիրը հնարավորություն կտա ընդհանուր, ամփոփ և այդ բոլոր ուղղություններով հստակ տեղեկացվածություն հասցնել ծնողներին, իսկ այսօր տեղեկացվածությունը շատ արժեքավոր է։ Դպրոցներից հակադարձում են, վարկանիշի վրա հենված տեղեկացվածությունը արժեքավոր կարող է լինել, եթե այն իրական պատկերի արտացոլանքը լինի։ Մինչդեռ պիլոտային ծրագրի արդյունքները դեռ հույս չեն ներշնչում։ Մաքսիմ Գորկու անվան վաղարշապատի թիվ 5 դպրոցն է։ Վարկանիշավորման աղյուսակում այս դպրոցը վատ ցուցանիշներ չունի, միայն թե այդքանով հանդերձ, այստեղ էլ կարծում են, որ այնուամենայնիվ շտկելու բաներ կան։ Մենք բավականին շահեկան դիրքում ենք։ Դպրոցի ակտիվություն բաղադրիչով 119 ավակ առանձնացված ավակ դպրոցների մեջ մեր դպրոցը առաջինն է։ Սովորողներ և ուսումնառություն բաղադրիչով 3-րդն է։ Ընդհանուր վարկանիշով 5-րդն է, ինչը ես դիտում եմ լավագույն արդյունք, բայց կառավարման բաղադրիչով 108-րդ տեղը։ Դպրոցի տնօրենը վարկանիշավորումը վատ բան չի համարում, բայց հենց իր ղեկավարած կրթօջախի ցուցանիշները հաշվի առնելով արձանագրում է, այս գործընթացում ինչ որ բան ճիշտ չէ։ Նույն կրիտերիաներով բոլոր դպրոցները չափելի չեն։
պետք է այնքան ճկուն լինի, որ որպես գործիք գործի եւ պարապգաներում, դա հեշտ բան չէ։ Թե ինչպես է ստացվել, որ բոլոր առումներով իր խմբում լավագույնների ցանկում է, բայց կառավարման մակարդակով վերջերում տնորենը հետաքրքրվել է ու պարզել, պատճառներն իրականում իր ղեկավարման հետ առնչություն չունեն։ Այսինքն, եթե ուսուցիչ թվի հարաբերություն դպրոցում սովորող տվյալ տարում սովորող աշակերտների թվին որոշակիորեն բարձր է, ուսուցիչների թիվը շատ է, ուրեմն ես ճիշտ չեմ կառավարել, ֆինանսը միայն, բայց ասացեք խնդրեմ, ճիշտ չեմ արել արդյոք, որ համասարանի երիտասարդ լավագույն մի մասնագետի հրավիրել եմ դպրոց ֆիզմատ հոսքում խորացված ուսուցման մաթեմատիկա դասավանդելու համար։ Դպրոցի վարկանիշին հարվածած պատճառներից մեկը եղել է այն, որ տնորենը մի քանի բարձրակարգ մասնագետների է հրավիրել կրթօջախ խորացված ուսուցման դասընթացներ ապահովել աշակերտների համար։ Արդյունքում ես ունեմ շրջանավարտ, որը ընդունվել է բժշկական համալսարան անվճար պետպատվերով, բարձր նիշերով։ Արդյունքում ես ունեմ ալմաստ պատանի քիմիկոսների թիմ, որը 2 տարի շարունակ համահայկական պատանի քիմիկոսների համահայկական մրցույթում առաջին տեղն է գրավում, չեմպիոն է։ Այսինքն, այս կարգի կրթություն է իրականացում դպրոցում, ուրեմն ես ճիշտ չեմ կառավարել։ Կառավարման ցուցիչով վատ արդյունք ունենալու հաջորդ պատճառը՝ այլ դպրոց է տեղափոխվել մեկ ուսուցիչ։ Ես ունեմ մի ուսուցիչ, որը տեղափոխվել է հարևան դպրոց։ Ինչու՞, որովհետև ես առանձնացված ավակ դպրոց եմ։ Այդ ուսուցիչը դասվար է, ես այլևս դասվարական դասարան չունեմ, օբյեկտիվ պատճառ է, չէ՞։ Ինքը ուզած չուզած պիտի գնա, որ հարևան հիմնական դպրոցում դասավանդի։ Այստեղ ինքը աշակերտ չունի, տարական դասարան չունեմ։ Կառավարման վարկանիշը ցածր է համարվել նաև ուսումնական տարվա ընթացքում դպրոցի վարչական և սպասարկող անձնակազմի թվի մեծ լինելու պատճառով։ Տնորենը բացատրում է, պարզապես իրականացնում են պիլոտային ծրագիր ու բարձր դասարաններում դաս ղեկականի փոխարեն ներդնում սոցիալական մանկավարժության ինստիտուտը։ Ծրագիրն իրականացնելու համար սոցմանկավարժներ են աշխատանքի ընդունել, որով խախտվել է աշխատողների և աշակերտների թվի հարաբերակցությունը։ Այսինքն 3-ի համար օբյեկտիվ պատճառներ են, որոնք դպրոցի կառավարման հետ ոչ մի առնչություն չունեն։ Եթե պետությունը որոշել է, որ ես առանձնացված ավակ դպրոց եմ լինելու, ուրեմն իմ դասվարը պիտի աշխատի հարևան դպրոցում, հիմնական դպրոցում։ Դպրոցն իհարկե կարող է շտկել իրավիճակն ու կառավարումը համապատասխանեցնել չափորոշիչներին, առաջին հորիզոնականներ բարձրանալ կարող են, եթե մի շարք աշխատակիցների հեռացնեն դպրոցից, ինչը թույլ տալ դպրոցի տնորենը չի կարող։ Ի վերջո այդ նույն աշխատակիցների շնորհիվ է, որ դպրոցում կրթությունը բարձր հիմքերի վրա է։ Այդ գնահատման չափանիշների մեջ վարկանիշավորման ունենք նաև միջավայրը, ունենք նաև շատ այլ կոմպոնենտներ, դրանք անուղղակիորեն ազդում են դպրոցի վարկանիշի վրա, ոչ դպրոցի մեղավորության պայմաններում կամ առկայության, ոչ տնորենի, ասենք, վատ աշխատանքի արդյունքում։ Մենք շատ արագ ձևականացնում ենք ամեն ինչ և դրանից զրկում ենք բովանդակությունից կամ տալիս ենք մի նոր բովանդակություն, որը հենց սկսում աշխատել այն նպատակների դեմ, որոնք հրապարակված են։ Հրապարակված ցուցանիշներով վարկանիշ ձևավորելու գործում ուսուցիչներն անմասն չեն մնա։ Դպրոցին գնահատական կտրվի նաև հաշվի առնելով, թե տվյալ կրթօջախում գիտական կոչմամբ և ոչ բարձրագույն կրթությամբ քանի ուսուցիչ կա, նրանցից քանիսն են գիտաժողովի և սեմինարի մասնակցել տվյալ ուսումնական տարում։ Դպրոցի վարկանիշը կարող է բարձրանալ անգամ, եթե ուսումնական տարվա ընթացքում հնարավոր լինի դրամաշնորային ծրագրեր հաջողացնել։ Վարկանիշն ապահովելու նաև դպրոցի վերաբերյալ տարվա ընթացքում կատարված հրապարակումները։ Հանձնաժողովը նկատի է առնելու, թե դպրոցը քանի նյութ է տեղադրել համացանցում, ունի ինտերնետային էջ, թե ոչ և նույնիսկ որքան այցելություն է ապահովում ամսական այդ կայքը։ Չի անտեսվելու նաև դպրոցների գրադարաններից օգտվող աշակերտների թիվը, դա ևս ցուցիչ է համարվում։ Ստացվում է այնպես, որ այն դպրոցը, որը կդնի օբյեկտիվ կանցկացնի օրինակի համար, հա, նա այդ վարկանիշավորման ձեր ասած բանում ցածր միավորներ կհավաքի, որովհետև ով կեղծիկը շատ կանի, 100% արդյունք ունենա։ Մեր երկրում դա կարող է նաև օգտագործվել, չարաշահվել և որևէ տնորենին, ով ինչ-որ բանի համար իրենց դուրի չի եկել, կարող են շատ հանգիստ հրաժեշտ տալ։ Ես չեմ գտնում, որ այս վարկանիշը չափելուց հետո ինչ-որ բան մենք պիտի անենք ինչ-որ մարդկանց, այլ սա ուրեմն ընդհանուր մի հարցության մեջ դնելով բոլոր դպրոցները, մեզ համար ավելի ականատես ու պարզ է դառնալու, թե որ ուղղությամբ ինչ աշխատանք ունենք անելու մենք բոլորս միասին։ Այս
վարկանիշավորումից հետո հաջորդին շատ ավելի ռիսկայնությունը մեծ է, վտանգը մեծ է, որ մարդիկ կվերցնեն ու կդնեն թվեր, ով է ստուգելու, չէ՞, դրան էլ պատասխան կա։ Քանի երեխա գնաց այսինչ առարկայի օլիմպիադային, քանի երեխա ինչ թվանշան ստացավ, այդտեղ ոչ օբյեկտիվության խնդիր չկա, որտեվ այդ նույն թվանշանները գնահատման տեստավորման կենտրոնում ամրագրված են, եւ ի վերջո այսօր մենք անցնում ենք էլեկտրոնային կառավարման համակարգի, երբ դպրոցի մի ցուցանիշը թե մարզային կրթության վարչություններում, թե կրթության պետական տեսչությունում եւ թե ցանկացած ուրեմն կրթական հաստատությունները, որոնք որ վերահսկում են այդ ցուցանիշները, համարյա թե նույնն է։ Այս դեպքում արդեն գլխավոր դերակատարում ունեն գնահատողները։ Ի վերջո հասարակությունն ինչպես վերաբերվի ուսուցման վերջնարդյունքները գնահատողներին, այնպես էլ կվերաբերվի դրանց հիման վրա կազմված վարկանիշային սանդղակներին։ Պատասխանատուներից տեղեկանում ենք, փորձարկման այս գործընթացն այս տարի էլ կանցկացվի, մյուս տարի էլ, երբ արդեն համոզվեն, որ ամեն բան կարգավորված է, փաթեթը կհանձնեն անկախ մի կազմակերպության, որն էլ կիրականացնի հետագա վարկանիշավորումը։ Եթե ես համոզվեմ, որ արդար չէ, կհիասթափվեմ անշուշտ, բայց մեծ նշանակություն չեմ տա, որովհետև մեծ հաշվով թվերի համար չէ, սանդղակների համար չէ, որ աշխատանք է կատարվում, կամ մի կարևոր բան կա, հանրություն, որը ճանաչում է դպրոցը իր շրջանավարտով, իր սովորողով։ Ով է շահագրգռված, թիվ 1 շահառուն դպրոցի ընտրության ծնողը, մի հատ ծնողը թող սովորի իր դպրոցի արդյունքները գնահատել։ Վարկանիշավորումը գնահատում չի, վարկանիշավորումը որոշակի ցուցանիշների հիման վրա վարկանիշային ցուցակի կազմում է։ Վարկանիշավորում բառը արդեն նշանակում է գնահատական, որքան էլ դա ասենք գնահատական, չի, դա գնահատական է դպրոցի ընդհանուր գործունեությանը։ Մինչև պատասխանատուները կողմնորոշվեն, վարկանիշավորմամբ դպրոցների գործունեությանը գնահատական են տալիս, թե ոչ, դպրոց ընդունվելու հարցում հասարակությունը շարունակում է առաջնորդվել աչքի տեսածով ու ականջի լսածով։ Կրթությունն այն ոլորտն է, որտեղ իրականացված փորձերը, եթե փորձանք դառնան, կխեղաթյուրեն մի ամբողջ սերունդ։ Սա այն ոլորտն է, որտեղ 10-ը չափել նոր, 1-ը կտրել է պետք։ Երեխան սովորում է հեռավոր մի գյուղի վարկանիշ չունեցող կամ մայրաքաղաքի ամենահեղինակավոր դպրոցում, այդքան էլ էական չէ։ Կարևորը ստացած գիտելիքներն են, որի հետ դպրոցի վարկանիշը դեռ կապ չունի։